etmemiş. Arabons vet halal el yana. Şaltır üçte sana esamine. Denayın kıkışmayın arabons te hanım boçunçi. Hay zirfeler mele kınemons karadarni hanım boçunçi. Pastorin մենք ստեղծեցինք երաբլուրը հանուն ոչինչի շատ հետաքրքիր է հենց լավ է ստրանք ասում են հանուն ոչինչի բա որ թազա կան են հիներից ինչ են ասելու դուք դրա մասին մտածել եք երբևիցե տարվա ավելի վատ բարապաշարը օգտագործեն որտեւ ասումա մինչև չգա հետինը չի իշվի առաջինը հիմա ձեզ ձեռք էր տալի է դեժան սիգարետները սերժիկի լույսը գազը տարածքները 12,000 եղնիկ տղեր զոհված հլե հետ գնացեք սերժիկի օրերը Դենում եք, որ երնեք եք տալի։ Բա դու ինչ երաշխիք ունես, որ այսօրվա այս գժին երնեք չեք տալու։